ամիսեցուց մուկ, որը ինչ որ այսպես մի հնարավորություն է տալիս գնալ կալանքի, հետո 14-ուց մուկ դրանք ներկում են, բայց դա որև է նշանակություն պաստորին չի ունենում և ըստեղության մինչև հիմա չունի։ Ուրեմն, քննիչը որոշում է կայացրել Ռոբերտ Քոչյանի գույքի վրա կալանք դնելու մասին առանց պատճառաբանության և հիմնավորման, և իրավունքի այս խախտումը ճանաչվել է ընդհանուր իրավասության և վերախնդրիչ դատարանների կողմից։ Ուրեմն, ես ամաչել եմ մեր քնչական մարմինների համար, երբ որ դիտել եմ տեսանյութը, որտեղ դատավորը քննիչին հարցեր է ուղղում և քննիչը պատասխան չունի։ Ասում են, չի եք կալանք իրարը, ասում են, որովհետև դատական ծախսերը դիվոկային։ Ասում են, բա դուք վստահ եք, նախաքնությունը նոր է սկսել, որ գործը հասնելու է դատարան, դուք ինչպես կարող եք վստահ լինել։ Ասում է, դե չգիտեմ, հիմա ասում է, լավ, իսկ ինչով եք որոշել, ինչ չափով պետք է, ուրեմն գույքը կարանավորեք, չկա պատասխան։ Ուղղակի, այսպես ռուսի ասած, նավսյակի ամբողջ գույքը կարանավորեք։ Ուրեմն, վերակնիչ քրեական դատարանի որոշումից հետո խափանման միջոցի բացակայության պայմաններում քննիչը չի կատարել իր պարտականությունը անապահ վերադարձնել Քոչյանի անձնագիրը, սա հայտնի պատմություն է, մենք սրա մասին ուրեմն խոսել ենք, ուրեմն և դատական բողոքարկման արդյունքում դատարանի կողմից ճանաչվել է Քոչյանի իրավունքների խախտումը քննիչի այս ուրեմն գործողություններով։ Ուրեմն հակառակ վերակնիչ դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշման քննիչը ընտրել է նոր խափանման միջոցի, չի կարող լինել, այսինքն ճանաչում են, որ ինքը անձեռնմխելի է ըստ սահմանադրության, ինչ այսօր էլ է ուժի մեջ, բայց այնուամենայնիվ ընտրվում է խափանման միջոց, չի դադարեցվել քրեական հետապնդումը։ Վճռաբեկ դատարանը, որը պետք է կայացներ վերջնական որոշում, վերջնական որոշում չի կայացել, այլ գործում ուղարկել է վերակնիչ դատարան։ Գիտեք, այս փաստերը շատ են, ես եթե ասում եմ, հիմա Վարդանոս սկսեմ մեկնաբանել, մենք ասուլիսի այսպես ողջամիտ ժամկետներից հաստատ դուրս կգանք, ես այնուամենայնիվ ուզում եմ հիշեմ, հիշում եք, երբ որ նոր տարուց առաջ ուրեմն քննվում էր գրավով ազատելու հարցը, և դատավորը միամիտ որոշեց, որ ասենք ուղղակի պետք է այլևս նիստեր չգումարի և ամբողջ տոների ընթացքում նիստ չգումարվես, թեև կալանքի հարցերը սովորաբար չունեն ոչ ժամկետ, ոչ տոն, ոչ սահմանափակում, բայց փաստը մնում է փաստ։ Ուրեմն ամենակարևորը և անկյունակարային այս ամենի մեջ, որի մասին էսօր ենք խոսելու, Ռոբերտ Քոչյանին առաջադրված մեղադրանքը երբևէ չի պարզաբանվել, երբևէ, դրանում առկա և մատնանշված անորոշ ձևակերպումները երբեք չեն հստակեցվել, ոչ քննիչի, ոչ դատախազների կողմից։ Մեղադրանքի անհստակությունը անտեսվել է խափանման միջոցի քննության ժամանակ դատարանների կողմից, չնայած պարզաբանելու պահանջ գրավոր և բանավոր կերպով ներկայացվել է, ինչպես Ռոբերտ Քոչյանը, այնպես էլ պաշտպանների կողմից։ Ինչի մասին է խոսքը, ես սրա մասին շատ եմ առիթ ունեցել հրապարակային խոսելու։ Նայեք, ցանկացած հոդված քրեական ունեցել դիրքի պետ ունի որոշակիության սկզբում, կանխատեսելիության սկզբում, այսինքն դու կարդում ես հոդվածը, գրված է, որ եթե դու այս իրը առանց հարցնելու վերցնում ես, ուրեմն դա գողություն է, եթե այս չափի իր է, այս ձևով ես պատժվում այն չափի եւ այլն, սա հոդվածի ուրեմն որոշակիություն է, դու կանխատեսում ես այն գործողությունները, որոնք չպետք է կատարես, որպեսզի այդ հոդվածի հոդվածով նախատեսած ուրեմն մեղքը չգործեց։ Հիմա դուք պատկերացրեք, ուրեմն մենք հարցնում ենք, ասում ենք կոնկրետ ասեք, Ռոբերտ Քոչյանի որ գործողությունների համալիրի միջոցով է տապալվել սահմանադրական կարգը և որ հոդվածներն են Հայաստանի Հանրապետության օրենքների դա սահմանում, որ հոդվածով է սահմանված որ մեղքը, այսինքն որպեսզի ինձ մեղադրենս պանության մեջ, պետք է հերտականությունը մատնանշեն, ասեն, այդ ու գնացիր, այս ուտ գործիքը վերցրեցիր, խոպեցիր ինչ-որ մեկի գրկին, և կեզ նա մահացավ, և կեզ մեղադրում ենք սպանության մեջ, ոչ մի պարզաբան, ուղղակի ասում են տապալել է սահմանադրական կարգը, այստեղ թերևս շատ եք լսել, որ ասում են զինված ուժերի ապօրինի օգտագործում, նա զինված ուժերի օգտագործումը բացարձակ օրինական է,
Եվ դա մի անգամ չէ, որ ապացուցվել է և հրապարակային ուրեմն դատավարության ընթացքում, և տարբեր ուրեմն բանավեճերի ընթացքում դա հստակ ապացուցվել է, այլ հարց է, որ մեղադրական կողմը շարունակում է համարել, բայց եթե նույնիսկ մենք ենթադրենք, որ ինքը այդ զինված ուժերը ուրեմն օգտագործել է ոչ օրինական կերպով կամ նախատեսված չի եղել օրենքներով կամ սահմանադրությամբ, ապա որևէ օրենք չի մատնանշում, որևէ սահմանության որևէ նորմ չի մատնանշում, որ դա նշանակում է սահմանադրական կարգի տապալում։ Ի դեպ, սա էլ քանի ուրեմն զինված ուժերից խոսում ենք, բազմիցս ասել ենք, զինված ուժերը չեն բախվել ցուցարարների հետ, սրա մասին բազմիցս ասել ենք, տանկեր, որոնց թփուրների տակ ինչ-որ ընդիմադիր երևույթներ են, ճզմվել կամ դղճվել, քաղաքում ընդհանրապես չեն, այսինքն սա հերթական սուտն է Նիկոլ Փաշինյան։ Տվել եմ, հետո ասես չեմ տվել, հետո ասես տվել եմ, բայց ուրիշին եմ տվել, իրան չեմ տվել, և այդպես շարունակ, ասենք ունենք այս կոմեդիան Սիրվան Անբարձյանի հետ կապված, Վահան Շիրխանյանի բաց նամակ ունենք, եթե հիշում եք այս ընթացքում, այսինքն որը փորձեց հիմա էլ հոկտեմբերի 27-ը, տեսան մարտի 1-ը չի ստացվում, փորձեց հիմա էլ այդ մասով ինչ-որ մի բան ապել, որը գիտեք, ևս չստացվեց։ Սա ուրեմն ընթացքի և խախտումների մասին, հիմա ինչ ունենք, ինչու այսպես եղավ և ինչ է լինելու հետո ըստիս կարծիքով։ Դե պարզ է, որ մեղադրական կողմը ջախջախիչ պարտություն է կրել, այսինքն որև է փաստակ նախագահ Քոչեյանի մեղադրելու, այսպես կոչված ես հորինված նոր դրվագը շարունակելու, նրան կալանքի տակ պահելու որև է իրավական փաստակ ուրեմն մեղադրական կողմը և իշխանությունները չունեն։ Դե բացարձակ, ուղղակի մենք պետք է արձանագրենք, որ իրավական համակարգը չկրել է այս ուրեմն այս պատվերի տակ, որ այս քաղաքական պատվերը, որը տրված է նախագահ Քոչեյանին ամեն ուրեմն ձևով պահել անազատության մեջ։ Արդեն պարզ է այս բոլոր ապօրինություններից, դուք երևի թե դել եք հասկանում, որ այս գործը ունի ճիշտ այնքան կյանք, որքան քաղաքական կյանք ունեն այս իշխանությունները ու որքան նրանք կարողանում են այս գործը բռնի ուժով առաջ տանել, այսինքն ապօրինություններ սանձազերծել, ճնշել դատավորներին, այն դատավորները, որոնք իրենց չեն լսում, նրանց դեմ քրեական գործեր հարուցել, հարձակվել սահմանադրական դատարանի վրա, դատարաններ շրջափակել, որ ընդհանրապես երևի աշխարհում առաջի դեպքն է, երբ որ իրավապահ մարմինները կանգնած են պարզապես նայում են, թե ինչպես են ցուցարարները այսպես կոչված վարչապետի կողմից ուղարկված, ուրեմն ինչպես թույլ չեն տալիս, որ դատավորը մտնի դատարանի շենք, սա ես ընդհանրապես համարում եմ, որ այսպես մի լավ սյուրռեալիստական ֆիլմի սյուժե կարող է լինել։